Ակնհայտ է, որ, ինչպես դուք եք սիրում ասել, դիվահարվում եք, երբ որ կոռուպցիայի մասին է խոսք գնում։ Անհասկանալի է իսկապես, երբ որ պարզ հարց, երբ որ հնչում է՝ ինչ եք անում հրապարակվող տեղեկատվության վերաբերյալ, նման բուռն արձագանք է դահլիճում լինում, ավելին, եւ երբ որ Նիկոլ Փաշինյանը այս ամբիոնից հրապարակային հայտարարում է եւ նաեւ կրկնում են մի շարք պատգամավորներ, որ որ գյուղը գնում է, պահանջում են նախագահներին նստեցնել։ Անկեղծ ասած, այստեղ նստած եւ ոչ մենակ այստեղ նստած, նաեւ ստեղից դուրս, այդ երևույթներից հետո քաղաքացիները ինձնից էլ պահանջում են, թե ինչու օրինակ օրենսդրական փոփոխություն չեք առաջարկում բարձրագույն պաշտոնատար անձանց հոգեբուժական բժշկական քննություն անցկացնելու պահանջը դնելու եւ պարբերաբար այդպիսի պահանջով առաջնորդվելու համար։ Հիմա բերեք գնահատենք, բերեք գնահատենք, որն է ավելի արդար պահանջը օրենսդիր մարմնի ներկայացուցիչներից՝ օրենսդրական նախաձեռնություն անելը, թե արդարադատության ֆունկցիան վերցնելը։ Ինձ թվում է, օրենսդրական նախաձեռնություն անելը։